Գինիչյանի շաթակի հիմնադրամը եւ, և երկին մեդիան ներկայացնում են ազատ քաղաքացի հաղորդաշարը Հաղորդաշարին մասնակցում են Ջինիշյան ինիշիատիվի հիմնադրամի եւ երիտասարդական նվաճումներ հասարակական կազմակերպության կողմից իրականացվող երիտասարդությունը ներգրաված հասարակության մեջ ծրագրի մասնակից դպրոցների աշակերտները։ Հաղորդաշարը եւ ծրագիրը ֆինանսավորվում են Counterpart Internationally, Եվրոպական միության եւ Ջինիշյան ինիշիատիվի հիմնադրամի կողմից։ Հաղորդալի ընթացքում հնչած մտքերը եւ կարծիքները կարող են ժամապատասխանել հաղորդաշարի հովանավորների տեսակետներին։ Ողջույն։ Երկիր մեդիա հեռուստաընկերության եթերում նոր նախագիծ է։ Նախագիծ, որ կոչվում է Ազատ քաղաքացի։ Նախագիծ, որին մասնակցում են Երևանի եւ Հայաստանի տարբեր մարզերի աշակերտներ։ Ա Այս նախագծի նպատակը բանավեճի միջոցով երիտասարդներին վերլուծական եւ քննադատական մտածողություն սովորեցնելն է։ Հaiti փաստ է, որ բանավեճը կարեւորագույն դեր է խաղում ժողովրդավարական հասարակության զարգացման գործում։ Քաղաքագիտ բանավեճը քաղաքացիական հասարակության աննրաժեշտ նախապայմաններից մեկն է։ Կարգակիրձմանավճի կանոններին քաջատեղյակ են մեր մասնակից թիմերի անդամները։ الدرանում դուք կհամոզվեք, ընդամենը մի քանի européenne-ից, իսկ ինքնայդ ես ներկայացնեմ այսօր վակնարկման թեման։ Հայաստանի Հանրապետությունում Էվտանազիայի իրառումը պետք է օրինականացվի։ կել է ժամանակ ներկայացնելու բանավիճող կողմերին Հայաստանի Հանրապետությունում Էվթանազիայի ղիրառումը պետք է օրինականացվի թեմայով այսօր բանավիճելու են Սևանի թիմը նրանք կարծում են որ Հայաստանում Էվթանազիայի ղիրառումը պետք է օրինականացվի եւ Մասիսի թիմը որի անդամների կարծիքով Հայաստանում Էվթանազիայի ղիրառումը չպետք է օրինականացվի Մեր մասնակիցների բանավեճը գնահատվելու է տ Datavorneri կողմից։ Datavorneri կազմում են IFES Հայաստան կազմակերպության Պորսագետ Համազաս Ստանելյանը, Երևանի ᱢամուլի ակոմբինա Խա գա Բորիս Նավասարդյանը եւ քաղաքագետ Անկախ Վելուցաբան Էդգար Վարդանյանը։ Բանավեճի բուն ընթացքին անցնելուց առաջ տեղեկացնեմ բանավեճի կառուցվածքը։ Կողմ թիմին կառուցողական ելույթի համար տրվում է 5 րոպե ժամանակ։ Այնուհետև դեմ թիմը կողմ թիմին ուղում է իր հարձերը։ Հարձակնությունը տրամադրվում է 10 րոպե ժամանակ։ Այնուհետև դեմ թիմն է ելույթ ունենում կառուցողական ելույթով նույնպես 5 րոպե, որից հետո կրկին հարձակնություն, այս անգամ կողմ թիմի անդամներն են հարձերը ուղում։ Իսկ վերջում կողմ եւ դեմ թիմերը ներկայացնում են իրենց եզրափակման խոսքերը, յուրաքանչյուրին տրվում է 5 րոպե ժամանակ։ Չնակվում է ազատ քաղաքացի հերոստանախագիծը հիշեցնեմ, որ կողմ թիմը ունի 5 րոպե ժամանակ կարուցողական ելույթը ներկայացնելու համար։ Հիմա հարցս ուղում եմ նրանց. արդյոք դա պետք է ժամանակ ելույթին նախապատրաստվելուց առաջ։ Խնդրեմ, դուք ունեք ժամանակ։ Մենք սիրով ողջունում ենք մեր հարգարժան դեմ թիմին, ներկաներին եւ դիտավորներին։ Այսօր հասարակության մեջ քննարկում ենք բազմաթիվ հարցեր, որոնք վերաբերում են տարբեր թեմաներին։ Տահանս Մագնե Լևտանազյանը, որը հուզում է շատերին։ Ինչ ասել է Եվթանազիա։ Եվթանազիաը կոչվում ցանկացած գործողություն, որն ուղղված է վերջունելու այս կամ այն մարդու կյանքին՝ նրա խնդրանքով եւ իրականացումը շա գրգրված մարդու կողմից։ Հետևաբար մեջբերումը վերծված է Եվթանազիայի մասին հոլանդական օրենքից։ Այս նոր բանավեճում մենք պետք է քննարկենք, արդյոք պետք է, է Եվթանազան օրինականացվի թե ոչ։ Մեր թեման գտնում է, որ էթերնազիան պետք է օինականացվի։ Էթերնազը տերմինը առաջին անգամ օգտագործել է Ֆրենսիս Բեքոնը 19-րդ դարոն աշխատության մեջ, որ նշանակում է հերթ կամ թեթև մա, իսկ արդեն 10-րդ դարից այն սկսած նշանակել գտասերտությունից դերթված ինչ որ մեկի մահացնել։ Հիմքեր կան կարծելու, որ Անոյսիվանների կամ ծանր վիրավորների կյանքի վերջ դնելը հին աշխարհում, մասնավորապես հին ունաստանում բավականին տարածված է եղել։ Այդ է վկայում Պլատոնի հարապետություն հրճակավոր աշխատության մեջ հայտնած այն կարծիքը, որ բժիշտները չպետք է խնամեն այն մարդուն, որ այլևս ի վիճակի չէ ապրել, այլ պետք է օգնեն, որ նախաօրեն եւ դուրին մեռնի։ Նման կարծիքը Պլատոնը գտում է, որ նպաստավոր է թե մարդու թե պետության համար։ Հասկանում ենք, որ շատերը համամիտ են մեզ հետ։ Այսօր մեր հասարակության մեջ արկայն բացահայտ անհանդուրժող դրամատրություններ։ Եթե Հիվանդը գտնվելով սթապ ու գիտակից վիճակում վիճակու, եւ նա կարողանալով հաշիվ տալ իր հիվանդության ծանրության, տարապանքների ու մահվան ախսապելության մասին, կամավոր կերպով վճռում է արագացնել առակ, իր մահը, ապա նման որոշումը պետք է հարգել, քանի որ անձի անկախությունն ու արժանապատվությունը բարձրագույն արժեքներ են։ Մահվան նկատմամբ նևրոտիկ վերաբերմունքի պետք է փոխարինելու գա միմիա իրաթեացությունը։ Այսօր աշխարհը մօրեցօր ավելանում է այն երկրների թիվը, որոնք ցանկանում են, որ իրենց քաղաքացիներն արժանապատիվ ունենան։ Դրանց թվում են պատկանում նաև Նիդերլանդները, որոնք ընդունեցին առաջին ընդունեց Եփտանազիայի իրավունքը, եւ դրա հետ մեկտեղ միակն է, որ փոխեց քրիստեական օրենսգիրքը։ 2001 թվականի ապրիլի 12-ին ընդունած օրենքը պատահականության տեղ չի թողնում։ Օրենքում հստակ սահմանվում է մեջբերումը։ Մեկ ուրիշի կյանք նդհատելու ղությամբ գործողությունը բացելի չի այն դեպքում, եթե դա կատարվում է բժշկի կողմից, որն ըստ որум պահպանում է օրենքում թվարկող procedure-ի բոլոր պայմանները եւ իրազեկում այդ մասին տվյալների բաշխական ֆորցագետին։ Procedure-ի պայմանները 6-ն են։ Համարվում է, որ դրանք բախված են, եթե բժիշկը լյովին վստահ է, որ Հիվանդն ինքն է ձևակերպել իր պահանջը, որնա անտանելի ցավեր ունի, առանցoverlinelavan հեռանգարի, որ բժիշկը տեղեկացրել է Հիվանդին նրա վիճակի եւ հիվանդության զարգացման կախտեցման մասին։ Հիվանդի հետ մեկտեղ հանդել է այն համոզման, որ ոչ մի այլ լուծում հնարավոր չէ։ Հիվանդը խորհրդակցել է առնվազն 1 անգամ բժշկի հետ։

Իվանդի վետրական կամ քահաստաթող մի քանի գրավոր փաստաթղթերից հետո բժիշկը միայն կարող է իրականացնել էվտանազիա։ Նյութը վերցված է forum.et-hayastan.com կայքից։ Բնականաբար դուք կփորձեք մեզ հիշեցնել հիպոկրատեյան երդ մանահաստվածաշնչյան պատվիրանների մասին, բայց եկեք հartin նայենք մեկ այլ կողմից։ Որքանով է բարոյական ու մարդասիրական մարդուն յենթարկել տառապանքների ու անմարթ կայն ցավերի։ Այստեղ խոսքը չի գնում բժշկի ամբուտության, անգործության կամ դիտավորյալ սպանության մասին։ Խոսքը գնում է հիվանդի կամ նրա հարազատների կողմով ամ부ժելի հիվանդների կյանքին վերջ տալուն։ Ելելով ինչ որ abstract dogmաներից կամ egoystական ցանկություններից դուք պատրաստ եք երկարացնել ամ부ժելի հիվանդի տարապանքները, որոնք ինքներս էլ չենք տանի։ Այսօր Հայաստանի հարավարարածությունում այսպես թե այնպիսի ավթորացիա իրականացվում է։ Դուք հավանաբար հասկանում եք, որ մենք սրան վերաբերյալ փաստել չենք կարող, որովհետև սա առաջ են քաշելու, որովհետև սքրյական պատասխանատվության հետ կապ ունի։ Այս ամբөрը եվ Հայաստանում կատարվումը դա հերքել բնականաբար չի կարող։ Որովհետև մենք ուզում ենք, որ այս հարցը անպայման բարձրացվի եւ օրենսդրական լուծում ստանա։ Սակայն ըստի նաև նրան, որպեսի Հայաստանում ինչ որ չափով փոկասան անորոշությունները ու օրենքը դառնա հետ գործածելու համար։ Հետո ապօրինիաց գործողությունների վարշտանով այսօր շատ բժիշկներ դուք կարող եք ներելոշել, որ այս էվթերեզիա կատարվում է ու կատարվում է, որովհետև բժիշկները, ասենք դիտավոր արտպանությունը որպես դիտվում։ Եթե իշխոր ընտանիքի անդամ բերը հանդիսանում ընտանիքի համար, ասենք կարելի թեկուս որակ կտակի համար, ռանդս յես սպանը ընթարկել էվթերեզիա։ Հայաստանի հարաբերությունները, որովհետև օրանք ճնում են ոգոդրոյի պայմանը չեն գործում, արվում է այն ինչ ուզում են։ Իսկ սա հերկել բնականաբար չի կարող։ Ասում ենք շնորհակալություն կոգմ թիմի ներկայացուցիչներին կառուցողական ելույթը ներկայացնելու համար, դե իսկ հիմա դեմ թիմ հերթը ձերն է։ Դուք պետք է ողեք ձեր հարցերը, լավ, իսկ դրա համար դες հավանաբար պետք է ժամանակ նախապատրաստվելու համար խնդրեմ։ գորմ թիմ եղեք ուրախ ու շատ՝ հիմա պիտի հնչեն հարցերը։ Հիշեցնեմ, որ 1 հարցին պատասխանելու համար դուք ունեք առավելագույնը 2 րոպե ժամանակ։ Մենք գիտենք, որ բժշկությունը հիմնված է մարդասիրական արժեքների հիմնան վրա։ Ի արդյոք մարդասիրական քայլը Էֆտանազյան ասել եմ մարտհասիրություն դուք գտնում եք մարտհասիրականը երբ մարտուն թողնում են տարապանքների ու անասելից հավերի մեջ։ Մենք գտնում ենք, որ դա մարտհասիրական է եւ տեղ է գալիս, որ պետք է։ Դուք չնշացիք Պասիվ Եվթանազյան, քանի որ Եվթանազյան երկու տեսակի է։ Մենք գիտենք, որ Պասիվի Եվթանազիայի ժամանակ բոլոր ցարքերը անջատվում են եւ Հիվանդին թողնում են Անտալիայի տարապանքների մեջ։ Իսկ դա մարտհասիրություն է ձեր ցարթիկով։ Բնքարկենք համարում հիշաստալ, որ մեր թեման կարողում է ոչ մն քննարկումը, ոչ թե հvarthetaանեզը լավ կամ վատ երևույթ լինելը, այլ քննարկումը Հայաստանում պետք է օրինականացվի թե ոչ։ Մենք հավարում ենք արդեն Ձեր հարցին պատասխանեցինք, մենք դա համարում ենք մართասիրություն։ Չէ, կարծում որ Հիվանդի Նեֆտանազիա ընթարկելով բժիշկը դեմ է գնում իր սկզբունքներին եւ դժոխում իր երթումը։ Եկեք չմոռանանք, որ Մարտոնի ընտրության հնարավորություն, ինչպես նաև մար, մեռնելու եւ ապրելու ունթարապետ հա զուգիշկա հանիսանումը նրա մասնակցող որպես իր կամքով, այլ Հիվանդի քննարկում եւ նա գտնվում է եպ, անասելիս հաբերի մեջ ու փրկության ուղակի հույս ունենալ չի կարող։ Ըստ ծես, Էֆտանազիա Երևույթը չի ավելացնի Հայաստանի Հանրապետությունում հանցագործությունների թիվը։ ենք չենք կարծում, քանի որ մենք քննարկում ենք այն հարցը, Էվթանազյան Հայաստանի Հարաբերությունում օրինականացվի թե ոչ։ Եվ եթե օրինականացվի Էվթանազյան Հայաստանի Հարաբերություն, ապա նման հացագործությունների տիպը ոչ թե կավելանա, այլ կապակասի, որովհետև հատկապես պետ, պետության կողմից կհաստատվի պետական վերահսկողություն։ Ու համարվումք չի չի ավելանա հացագործությունների թիվ, որովհետև այս դերն է, որը տնվում է, որպես հացագործություն եւ օրենքի խախտում։ Եթե սա օրինականացվի, ես ադր չնիշակավորում աչուձախ պիտի եւ երեւույթ Զապարս պայմանավորճակումը որ կգործոն որոշակի ոճի պրոցեդուրայով պայմաններ, որոնք կխստացնեն բժշկի աշխատանքը։ Այսօր բժիշկը արում է այլինչ ուզում է։ Հետո ինչ որ հիվանդն է Էվթանազիա ասում, ասում է արում է բոլոր պայմաններում դա։ Բժիշկը բազմիցս անգամ Էվթանազիայի ընտրում հիվանդների։ Արդյոք նա իր բոլոր ուժերը կներդնի հաջորդի վանդ դիմ բժելու համար։ կրկին հիշեցնենք մեր թեման, մեր թեման է արդյոք պետք է եվթանազեն օրինականացնենք այստեղ բժշկի պարտականությունները չենք կամ իրավունքները չեն քննարկում Փորձեմ ավելի կոնկրետացնեմ հարցը. եթե Հայաստանի հանրապետությունում ընդունվի օրենք եվթանազիայի մասին, ապա բժիշկը մեկ անգամ կամ մի քանի անգամ անելով եվթանազիա՝ մյուս հիվանդին փրկելու համար կներդրի ամբողջ ջանքերը։ որ կարծում եմ որ սա առասարակ բժշկի խնդիրն է ինքը պիտի մտածի ես սուղությամբ բայց եթե ընդս ուզում է այդ հարցը մենք ունենք պատասխան։ Մենք դες հիշեցնենք Ամերիկահայ բժիշկ Ջեկ Գևորգյանի մասին, որը ոգնել է կյանքից եռանալ 130 մարտու և ասենք որ նա անգամ իր հիվանդներին հետ է ուղարկել մտածելու համար։ Եթե նրան դիմել են Եฟտանազիի խնդրանքով, եթե նա տեսել է որ այդ մարտիկ հույս կա որ կլավանան, այդ դեպքում նա հետ է ուղարկել եւ կարող ենք ասել որ նրա հիվանդի հարազատները դրանից հետո ասել են որ Ջեք Գևորգյանի հետ զրուցելուց հետո նա ավելի ինքնավստահ է դարել եւ կանքով լեց այնպես որ չենք կարծում որ ծերաստը տեղի կունենա։ Մեր հայ գարժան բժիշկ Ջեք Գևորգյանը 20 հոկու սխալ ախտորոշման հետեւանքով սփանել է։ Իսկ ինչ կասեք այս հարցի շուրջ։ Մենք նշեցինք, որ այստեղ խոսքը չի գնում բժշկի հանցավորան գործության, ամփոփության կամ դիտավորալ սպանտան մասին, խոսքը գնում է հիվանդի կամ նյահարազատների կամքով կյանքին վերջ դնելուն։ Չէ՞ կարծում, որ հիվանդին ավտանազիա ընդཐարկելով բժիշկը դեմ է գնում ի սկզբունքներին։ Հարցը մենք համառման կը կրկնված։ Ես ուղղում եմ հիվանդի ռեժիմը, իմ ուժերի եւ հասկացողության համեմատ՝ իդկանգնելով ամեն տեսակի վնաս եւ անարթարություն պատճառելից։ Ես իզնից որևէ ընտրողի չեմ տա մահաբերնյութ եւ ցույց չեմ տա դրան տանող ուղին։ Ինչ կասեք սրա մասին։ Դա հիպոկրատեսի երդման ասես խոսքը։ չարաժ դուք նշացիք, որ բժշկությունը հիմնված է մահթասերություն վրա։ Իսկ մորով հետո մենք էթանեզեն համարում ենք մահթասերություն ու մենք գտնում ենք, որ սա բժիշկները իրավունք ունեն, որպես մահթասեր դեր։ Յուղականջուր Եթե ձեր արժև պարկածն ինեն նույն աշգնությամբ ծավերով տարապող երկու հիվանդ, մեկը երեխա, մյուսը մեծահասակ, դուք որին ավելի շատ կկարեկցեք։ Ա մենք արդեն գծում ենք, որ կարեկցանքը տարիք չի հարցնում։ Եթե հիվանդը գտնվում է կոմայի մեջ, Ապա հարազատների իրավունք ունեն Էվթանյա զեր իրականացնել։ որը վերաբերական է երկրներին վերոնգվող ֆունդանալ և Թանազիա։ Կիրառվում են որոշակի процеդուրայի պայմաններ եւ դրանք գործում են այդ երկրներում, որպես Թանազիայի կարոնակարգ։ Այդ երկրները մշակել են նաեւ հատուկ ողջամարում այլ մտկացաբար, ովքեր որ անգիտակից վիճակում են գտնվում։ Ու հատուկ այդ մարդկանց համար դրանց փոխարով որոշումը կայացնի նրանց հարազատները։ Առնվազն 3 հարազատ եթե մենք ասում ենք, որ եթե Հայաստանի հանրապետություն օրինականացվի եւ Թանեզյան ապա կնշվի կոնկրետ կետեր, թե որ դեպքում կիրականացվի ուm կողմից եւ երբ։ Հարցականության այս հատվածն ավարտվեց, ես նաեւ համոզված եմ, որ դատավորները իրենց գրառումները արեցին։ Իսկ հիմա արդեն Heart of the Dem թիմին է ներկայացնելու իրենց կարուսողական ելույթը։ Հիշեցնեմ, դրա համար դուք ունեք 5 րոպե ժամանակ։ Իս նախանայի ձեր ժամանակը տրվում պատրաստվելու ելույթին։ Մենք եւս ողջունում ենք Հակառակորդs թիմին, բոլոր ներկաներին եւ դատավորներին։ Եվս մեկ անգամ նշենք այսօրվա բանավեճի թեման. Էֆտանազյան Հայաստանի Հանրապետությունում պետք է օինականացվի։ Մենք հանդես ենք գալիս դեմ դրկողշմամբ եւ ինչպես այսօր, այնպես էլ առհասարակ դեմ ենք, որ Էֆտանազյան Հայաստանի Հանրապետությունում օինականացվի։ Մեր arguments-ն այժեքն է, կյանքնացվածային շնորհ է եւ ոչ ոք իրավունք չունի այն խլելու։ Մի բոլի բանը մենք փորձել ենք հարցալ այսօրվա բանավեճը։ Իսկ ինչ է իրեն իրենից ներկայացնում էվտանազիան։ Դա դիտավորյալ սպանություն է կամ միշտողթայովված ինքնասպանություն, որն արգելվում է Հայաստանի Հանրապետության օրենսդրության համաձայն։ Հայաստանի Հանրապետության 23-րդ հոդվացի համաձայն յուրաքանչյուր մարդ, ով կխնդի ենթարկել իրեն էվտանազիայի կա գործողություններەوە մինչնոցությամբ ոչ մի բժիշկ իրավունք չունի իրականացնելու էվտանազիան։ Իսկ այն մարդիկ, ովքե դիտավորյալ դ귿են մահทุน ընתարկել իրեն էվտանազիայի, դրանք նույնպես կպատճառվեն օենքի ողջ խստությամբ Հայաստանի Հանրապետության օենս գրքից։ մեր թիմը գտնում է որ այդպիսի ճակերտավոր գտասրտության դրսևորումը հակասում է մարտահասիրության եւ բժշկության նշանակության սկզբունքներին մենք կարծում ենք որ մարդկային կյանքի արժեքը մարդուն պետք է դրթի ոչ վերջ պայքարել կյանքի համար անգամ եթե իրավիճակն անհոսալի է բիշկական պրակտիկայում քիչ չեն այնպիսի դեպքերը, երբ հիվանդը եղել է ամբողջովին անհոսալի վիճակում եւ հրաշքով առողջացել է։ Այստեղ գործում է կրոնը։ Եվ եվทานազիայի օրենականացումը կը նպաստի նրան, որ մահվան օրենք մահվան իրավունքը կդառնա մահվան պարտա կը վերածվի մահվան պարտավորվածության։ Աշխարի շատ եկեղեցիներ եկեղեցիների պես հայ առաքելական եկեղեցին նույնպես մերժում է եվทานազիայի գաղափարը մենք փաստ ունենք այն մասին որ Էջմիածնի Գևորգյան Ջեմարանի Վարդապետ հայր սահակն իր հարցազրույցում նշել է որ մեջբերումը կրոնը սոբերեցնում է մեզ հավատալ հրաշքներին Էվթանազիա յուրականացումը կարժզես զերկի հասարակության հարգանքը մարդկային կյանքի նկատմամբ Այսիսկական պրակտիկայում քիչ չեն նաև այն դեպքերը, երբ սխալ ախտորոշման հետևանքով բուժելի հիվանդ անհույս է համարվել։ Թեթև մահվանջատակով Ջեգեվորքանի 130 ճակերտավոր գտածի սպանությունների շարքում 20 դեպք է եղել, երբ հիվանդը կարող էր բուժվել։ Այսինքն շատ հաճախ հիվանդը վճարել է իրեն սպանելու համար։ Անհիմը, եթե բժշկական սխալի հետևանքով մենք կարող ենք ունենալ թեկուզ մեկ մարդկային ցող, ապա ինչ բարոյական, իրավական եւ հոգեբանական իրավունք ունենք մենք իրականացնելու էվտանազիան։ Եվ որpիսի Մարթա Արնետ կամ ճակարճ է, որpիսի լաբորատոր փորձի ժամանակ անհիմը սpanենք, ցող են կանոնին չի։ Եվ նույնիսկ նրանց դեպքում մենք դեմ ենք անհիմն սպանությունների։ Եվ որբիսի դուք ավելի լավ պատկերացում կազմեք՝ տիրող իրավիճակի մասին, եթե ինչ է սպասվում մեզ։ Որբիս երբ ընդունենք մենք Էֆտանազյան, մենք ձեզ փաստեր եւ օրինակներ կբերենք համաշխարային փորձից։ 2002 թվականին Ջորջ Թյուրդբարսոնը ընթարկվեց աուտովթարի եւ մնաց կոմայի մեջ մինչև 2005 թվականը նրան նրա ապորտուն բժիշկները բազմмиծ էս առաջարկել են էվտանազիա ըն ընթակելը սակայն նա մերժել է եւ ահա 2005 թվականին նա ուշքի եկել այսինքն ամեն ինչ նա աոր է միայն պետք է հուսալ 1908 թվականին հայ-բրիտանական համագործակցության շրջանակներում կնքվել է պայմանագիր, ըստ որի Հայաստանի հարապետությանը տրամադրվելու էին հատուկ սարքավորումներ, բացի դրանից հիվանդանոթներին կից կառուցվելու էին հոսպիցներ, դրանք առիթներ են որտեղ հիվանդներին ցաներ, հիվանդներին հոգե լուրջ պատրաստվում էին, այս այսքան լուրջ խնամք էին հատկացնում եւ 95%-ով նվազեցնում էին նրանց ծավերը։ Էվթանադրի երաբերial իրենց ցարտիկն են հայտնել բազում բժիշկներ, ինչպես նաեւ ամսագրեր։ Օրինակ՝ Հանրահայտ Forbes դիրը հարցում է անցկացրել հետևյալ թեմայով՝ արդյոք Էվթանազյան արդարացված է։ Հարցման արդյունքում բարձվել է, որ երկրորդ երկր մոլորակում գործող 100 լավագույն բժիշկները պատասխանել են այս թեմայով։ 56 բժիշկ պատասխանել է ոչ Էվթանազյան արդարացված չէ։ 20-ը այո, իսկ 24 բժիշկ կամուկացով է պատասխանել այս հարցին։ Նյութերը մենք վեր, վերցրել ենք 4 ֆորս ամսագիրի պաշտոնական կայքից։ Մագնիսայցինք, որ եթե Հայաստանի վիայ մասին ակտիքներն հայտնել Հայաստանում գործող շատ բժիշկներ։ Օրինակ, բժիշկovascular բժիշկ, բժշկության դոկտոր, պրոֆեսոր Գագիկ Մխոյանը մեջբերում է։ Անձաբես կտրակաբեզ դեմ եմ եւ գտնում եմ, որ բոլոր հիվանդները կարելի է միջև վեր ցույցաբերել անհրաժեշտ եւ բարձրակ բժշկական օգնություն։ Հայաստանի հարապետությունն՝ ըստելու համար հասարակության կարծիքը, Հայաստանի զրուցակի ծամսագին անցկացել է Հարց Մեթանայզայի վերաբերյալ։ Հարցվասների 45% է բացական պատասխան տվել Իս 16%-ը դժվարացավ պատասխանել դրան։ Դարակումբը 3w.akum.am կայքի միջոցով հարցում է անցկացել image-ներից 2008-ից 2010 թվականներին մասնակիցները 90%-ով դեմ են։ Շնորհակալություն։ Դեմ թիմն ավարտեց կարուցողական ելույթը, կողմ թիմ հերթը ձերն է, դուք պիտի ներկայացնեք ձեր հարցերը, սակայն նախքան դուք ունեք ժամանակ նախապատրաստվելու համար։ նախորդ ռազմանակած ժամանակը սպառված է հիմա քանչ են հարցերը դեմ թիմ հիշեցնեմ որ դուք յուրաքանչյուր հարցին պատասխանելու համար ունեք ընդամենը 2 րոպե ժամանակ հանդրեմ ավարիան բարոցը մարտուկյանը երկարացնել բոլոր հնարավոր միջոցներով համայն մորվի մեծ ճապա ճապակարակտերի ներարկելով նա ենթարկելով տարապակտերի իմ և նույնիսկ ժամանակօկի կան ծան հրապումների պատճառելով եւ իվանի եւ նրա հարազատներին գտնում ենք, որ ավելի լավ է մարդուն պահել ամեն միջոցով նրան բujելու հույսով, քան ընդհանրակալ пассив եվทานազիայի։ հյուրթ հարցը կարող եք ներկայացնել որով է փաստը որով որ հայ է եկեղեցի մարժո մայթանեզյան գրավոր փաստ օքսերտի մենք հիմա գրավոր փաստ չունենք այդ մասին բայց մենք հանդիպել ենք նաև մեր եկեղեցու մասիսի եկեղեցու վարդապետի հետ եւ նրա հետ հարցազրույց են ունեցել եւ նա 100% ը մերժում է եթանասիայի գաղափարը նաեւ ես ներկայացրի որ Էջմիածնի Գեորգյան Ջեմարանի վարդապետ հայր սահակը նաեւ մերժում է եւ ասում է որ կրոնը մեծ souveren-ը հավատալ հրաշքներին գիտս հայ առաքելական եկեղեցու մեր մերժման փաստ չունենք, բայց ունենք այնպիսի փաստ, դա Ջոն Ուայթի գիրքն է, որտեղ որ մերժում է ա, այստեղ նագրանի жизни и смерти, այսպես է կոչվում գիրքը եւ մարդասիրություն, բժշկություն այդ դրանք են հակադրվում եւ այստեղ աստուկողմից ընդունված չէ։ Կրոնը դա մերժում է եւ ապացուցվում է այստեղ հանգամալից, որ մեր հայ առաքելական ցանկացած Քր, քրիստոնյա ժողովուրդ մերժում է սա։ Իսկ մենք քրիստոնյա ենք, ինչպես գիտեք, եւ, ա, և, ա, և, ա, ա, և այստեղ մերժվում է։ Եվ մարտահարցության կողմից եւ եւ եկեղեցու կողմից։ առանց այնել մեր երկրում ապօրինի ձևով էվթանազիա իրականացվում է ճիշտ չէ այն իրական օրինականացնել եւ վերջտալ ապօրինություններին մենք ձեզ ձեր հարցին կպատասխանենք կոնկրետ փաստով։ Մենք ասենք դա, որ 2005 թվականի նոյեմբերի 17-ին ԱԺ-ը, այսինքն ազգային ժողովը, գումարեց ժողով, որտեղ խոսվում էր եվทานազիայի մասին եւ կոնկրետ մեր պետությունը դեմ է եվทานազիային եւ այդտեղ կա Դավիթյանի, նոր այդ Դավիթյանի խոսքը որտեղ նա մերժում է Էֆտանազյան և, եւ ասում է որ այն մարդը ով գտնվում է կոմայի մեջ եւ նրա ուղեղը ֆիզիկապես չի աշխատում, այսինքն նա չի կարող մտածել, ուղղակի սիրտը բաբախում է եւ նրա ազգակ, ազգականների միջամտությամբ կատարված Էֆտանազյան չի կարող այսինքն չի համարվում Էֆտանազիա։ Եթե ազգականները միջամտում են որպեսզի նրա կյանքի հետ կապող բոլոր սարքերը անջատվեն, դա չի համարվում Էֆտանազիա և մահվան օրենքը կվերածվի մահվան բարտավարվածության այս դեպքում ասել եմ վիրականչուր апоինաբար կատարող երևույթ քլորեն աջերի և քլորեն հետապնդելի է Տուկ կոնկրետ ո՞ր հարցին չպատասխանեցի, կալ ինչ-որ փաստեր բերեցիք, որոնք չեն վերաբերվում ո՞ր հարցին Լավ, անցնենք առաջ այս ձեր խոսքից դուք գտնում եք, որ մի քանի անհատների կարծիքով ամբողջ հասարակության կարծիքն է ձևավորվում։ Մենք <դդդ> պատիասխան քայս անհատներն էլ կերտում են պատմությունը նրանց հետեւ օրինակին հետևելով մենք պետք է և, հասկանանք ինչպես վարվել եւ հաշվի առնելով համաշխային փորձը եւ քելացի մարդկանց կարծիքները յուրաքանչյուր երկիր вороանում է թե ինչպեսի օինագից ընդունել տվյալ դեպքում աղօղճապահության նախարարը քաղաքական երջөөվարտավար երկրում արդյոք ճիշտ է համարում քաղաքացու կարծիքը vote նահարելը ծեր հարցի թեմայի հետ կապ չունի սակայն մենք հաջիկով կպատասխանենք Ասեմ որ նախև նախ առաջ շատ քաղաքացիներ դեմ են Էֆտանազյանին եւ տվյալ դեպքում չընդունելով Էֆտանազյան ոչ թե ոտտահարվում, այլ ենթաaraչում ենք նրանց ցարտիկը։ Մենք այստեղ քաղաքացիներով նկատի ունենք ամ부ժելի հիվանդներին, այսինքն նրանք ուզում են, որ ինձ Էֆտանազյանը կատարվի։ Այստեղ գոյությունը պալիատիվ բժշկություն, երբ ի վանդին հոգեպես են աջակցում եւ նրան համոզում են որ նա հավատա հրաշքին նրա ապակինման հրաշքին եւ նշեցի որ բժշկական պրակտիկայում այդպիսի դեպքերը քիչ են եւ ցավի 95% կարելի է վերացնել հենց հոգեպես եթե աստված է դնել ու մարդկային կյանքը այլ ինչի համար են գիտությունը եւ բժշկությունը Բոլորիս համար, բոլից համար էլ ճարը, որ Աստված մարդուն ստեղծել է որպես ոչ թե իր դեմքի, այլ կամ արտակին նմանության, այլ հոգեփես։ Այսինքն Աստված մարդուն տվել է կամք եւ կամք միտք, որովհետեւ մարդը առաջնորդվի դրանցով եւ այսինքն մարդը ունի ինտրուիցիան հնարավորությունը եւ ինքնավե առաջնորդվում է։ Եվ նշենք նաեւ, որ մեր հանդիմաս ժամանակ մեր խաղակի վարթապետ Տեր Թաթուլը նշեց, որ եվթանայվի դեպքում մարդիկ իրենք պետք է որոշում կայացնեն եւ շատ հաջող աստված ինքն է մերժում եւ շատ հաճախ մարդը պետք է ինքը որոշում կայացնի, այլ ոչ թե նրանի ֆորմալ ստիպեն։ Եվ մեր նշած մենք նշեցինք հոսպիցների մասին, որտեղ այն մարդիկ, ովքեր ուզում են յենթարկվել Էվթանայի, նրանց առաջարկում են հոսպիցները, որը եւ արդյունքը նկատել է 95%-ով մարդիկ բուժվել են ցավից։ Երկեր միջերկրյա հեռուստաընկերության եթերում շարունակվում է Ազատ քաղաքացիի նախագիծը։ Իհեացնեմ այսօրվա քննարկման թեման. Հայաստանում ավտանազիայի կիրառումը պետք է օրինականացվի։ Երկու թիմեր, Սևանի և Մասիսի թիմերը իհարկե վալ Պարագայում Սևանի թիմը հանդես էր գալիս կոգմդիր քննարկում, իսկ Մասիսի թիմը դեմ Ավարտեցին իրենց թեկարոցողական ելույթները, թե հարցերն ու պատասխանները։ Եկերো ժամանակը, որովպեսին նրանք ներկայացրին իրենց geographik ելույթները, իսկ նախքան այդ մենք տալիս ենք հնարավորություն նախապատրաստվելու։ Մենք արդեն ցանոթ ենք, ենք երկու թիմերի դիրքորոշումներին եւ թերեւս վերջնական ելույթը վճռականն է։ Նախ իհարկե եզրափակիչ խոսքով հանդես կգան կողմ թիմի անդամները, ես հիշեցնում եմ, որ երկու թիմերն էլ վճռական ելույթի համար ունեն 5 օրเปյ ժամանակ են կարծում եմ որ բանավեճը բավականին հետաքրքիր էր դուք մզարկացրեցիք փաստեր մենք խոսեցինք այս թեմայով սակայն մենք կարծում ենք որ այսողմըենում ենք ճիշտ ենք որովհետեւ օրինականացնել Հայաստանում Ավտանազյան այս հավերմար կկրկնվամ դա կտանի դպի օրենքի պահպանում դուք նշեցիք որ այսօր այդ անորոշությունները մասնարպես կապված Ավտանազյանի հետ հետապնվում են օրենքով օգեական պատասխանատվության ենթարկվում։ Բայց դժվար դուք կարողanak նշել մի բժշկի անուն, որը Հայաստանում իրականացրել է վեթերազիա, ես բնականաբար նոմա բժիշկներ կան, բայց ենթարկվել է պատասխանատվության։ Հետո դուք ո՞ ձեր քարոցական ելույթում նշեցիք աստվածտվելը մարդուն կամք եւ ընդրյունքի հնարավորություն։ Կարծում եմ որ դուք այսպես զզարզապես հակասեցիք, որովհետեւ մենք ենք մտածում որ մարդը ունի կամք եւ ընդրյունքի հնարավորություն ու կարող է իր կյանքի հետ վարվել այնպես ինչպես ինքն է ցանկանում։ Հետո մեն այն հարցին դարձ կարող ենք արտասել, թե որ հայտ եկեղեցին մերժում է էվտանազիան որպես երևույթ։ Դուք փաստ ճերկացեցիք, որովհետև նման օրենք չկա, եկեղեցին ոչ մի կերպ գրավոր կերպով չի հակասում էվտանազիային, չի մերժում էվտանազիան։ Հետո դուք նշեցիք նաև, որ որոշ մարդիկ մասարոս կոմայի վիճան գտնվել ու փրկվել են դրանից, որ ժողովրդականցել է փրկվել, մենք չենք կարող ասել, որ երջանի բացառություններ միշտ են կան հետո դուք նշեցիք, որ ցաներ հիվանդների համար հատուկ ֆորտարան, տեղեր կան, հա, որոնք չգիտեմ որը կան։ Օ՜, ման կարծում եմ, որ ցաներ հիվանդ դادر չի նշանակում ամբուր, ամբուժալի հիվանդ։ Դուք Ձեր օ խոսքում նշեցիք, որ հանդիպում եք ունեցել Ձեր Թաթուլի հետ։ Մենք նշենք, որ մենք ինքներս էլ հանդիպում ենք ունեցել Սևան քաղաքի Տեր Ստեփանոս եւ Տեր Մինաս Քանանանի հետ։ Ա, ասենք որ նրանք մեզ շատ པարզ ասեցին, որ չկա մի փաստ, Աստվածաշնչում, որ մերջվում է էվտանազիան։ Նրանք ուղղակի ասեցին, որ ճիշտ է որոշ հանգամանքներում դա սխալ է, բայց եթե մարդը անբուժելի հիվանդ է, այդ դեպքում կարելի է էվտանազիան օրինականացնել Հայաստան նայվ ասենք որ հենց նույն աստվածաշնչից խոսեցիք դուք մենք կարող ենք հենց աստվածաշնչից վերել մի փաստ Պողոս Արաքյալի խոսքերը որ մարդու համար ավելի հաճելի է դուրս գալ այս մարմնից եւ գնալ տիրոչ մոտ այնպես որ մենք գիտնում ենք որ որոշ դեպքերում է աստվածաշունչն ընդունում է այս ամենը և խոսելով ժողովրդավարությունից դուք խոսեցիք մարդու իրավունքներից մենք մի բան պետք է լավ հիշենք ի՞նչ ասել է մարդու իրավունք մարդու իրավունք ասել է արժանապատվությունը մարդու եւ ելնելով այս արժեքներից միթե դա թույլատրելի է մարդուն թողնել անասելի ցավերի մեջ առավել եւս եթե դա անհուսելի անհուսալի հիվանդ մարդու խնդրանքն է Եթե նայեզ այս հատ կողմերի մասին կարող է խոսել միայն այնպիսի այն մարտիկ, որ կեր առողջ ու երջանիկ են։ Եկ հաթնայինք այտեսանյունից ինչպես իրավիճակում է գտնվում Հիվանը ցավերի մեջ՝ նա tantjuma եւ իր եւ հարազատներին, ցավե պատճառում եւ իրեն եւ հարազատներին։ Իսեթե մենք Հայաստանում օրինակը ասենք եւ թարանզան, դրանից միայն քշայի պետությունը ու այսպես ասած ճակերտա որ հանցակործությունների քարական կնվազի։ Մենք ուղակի ասում ենք, որքան է հասարակությունը մերժի կամ չնկատելի ուտա, միևնույն է մեր հասարակության մեջ անլեգալ ճանապարհով իրականացվում են ապօրինություններ, եւ օրենստրության մեջ այդ բացը լրացնելու համար պետք է օ իր օրինականացնել Էվթանազյան, քանի որ ապօրինությունն ու դինալ կատարվում է ոչ միայն բժշկի կողմից, այլ նաև հիվանդի հารազատների կողմից։ Ուղղակի առանց դե այն օրինականացնել, դրանով թեթևացնենք եւ հիվանդի դարապանքները եւ վերջ կդնենք հակաօրինական գործողություններին։ Դուք Ձեր քարոցողական ելույթում ասացիք, նշեցիք, թե ինչ է Էվթանազյան, դա սպանություն չէ, կամ դիտավորյալ սպանություն, այս Էվթանազյան դա գտասորտությունից դրթված սպանություն է։ Եթե դուք ուրشاد իր եղակ, մենք մեր քառուցողական ելույթում ելեցինք մի շարք եվրոպական երկրների օրինակները, որոնք ընդունել են Էֆտանազյան, եւ ելեցինք օրինակ նաեւ նրանց ծրոցեդուրային պայմանները։ Ինչի համար։ Բերեցինք, որ Հայաստանն էլ հետեւի նրանց օրինակին, մենք ուզում ենք գնանք դեպի Եվրոպա, դեպի ուզում ենք ինտեգրվենք են Եվրամիությանը, եւ մենք դեմ ենք այս երևույթին։ Դուք ողակի չեք պատկերացնում, ինչ անասելի ծավեր են դրանք օգակից ներկայացում ներկայացում ձեր ժամանակն արդեն ավարտվեց իذا նշանակում է որ մենք նաև պիտի հիմա արդեն լսենք դեմ թիմի ներկայացուցիչների եզրակացի խոսքը որով է իրար կեր բանավեճի մասը կավարտվի խնդրեմ իմի ելնելով եւ քննարկելով այսօրվա թե կարծцоղական եւ թե Կարծողական ելույթների եւ թե հարցակնությունը, Սիրելի կոնթիմ, հարգելի դատավորներ եւ ներկաներ, մենք միևնույնն են մնում ենք մեր կարծիքին, որ Էվտանասյան Հայաստանի Հանրապետություն չպետք է օրինականացվի։ Բուժշկությունը այսօր զարգանում է մեծ արագությամբ եւ այն, ինչ բուժելի չէ այսօր, կարող է բուժ լինել վաղը։ Եվ մենք կարծում ենք, որ Հիվանդին չպետք է փրկել կյանքի հետ կապող վերջին թելերից, այլ պետք է փրկել հուսահատությունից յուրաքանչյուր հիվանդություն ունի իր բուժումը։ Այնի չունի թույն կունենա նաև հակաթույն։ Բարձր պես ժամանակ է հարկավոր։ Դերևս շատ վաղուց թոք ախտաթախտը, դեղնախտը համարվում էին անբուժելի հիվանդություններ։ Սակայն բժիշկների լոս միջամտությամբ այդ հիվանդություններն էլ ստացան իրենց բուժումը։ Այսինքն ամեն ինչ կապված է ժամանակի հետ։ Իսկ էվտանազիան ժամանակ երկարաձգելու մի նոր ձև է։ Այս պետք է այնպեսանել որ գիտությունը կարողանա ayak տեմպերով զանգանալ ոչ է յուրաքանչյուր մարդու էվտանազիայի ենթարկելու պատճառով տեղում դոփի գիտությունը այսքան ու դուք ասացիք որ մենք ինչ որ կոնկրետ փաճը ունենք այն դրկողման մասին որ եկեղեցին դեմ է էվտանազիային ասեմ որ ինքնին մեր քրիստոնեությունը դեմ է սպանություներին Եվ Պողոս Արաքյարը երբ որ ասել է մարդու համար ավելի լավ է նա գնա տիրոչ մոտ քան մնա այդ մարմնում, նա այնկատի ուներ բնական մահ, այլ ոչ թե միշտ միշտորտավորված։ Նաև ասեմ, որ դուք այտեղ դες հակ ասացիք, որ ցաներ հիվանդներին դա ցաներ հիվանդը չի նշանակում, որ նա պետք է մահանա, այսինքն դուք ինքներդ ձեզ հակ ասացիք, այսինքն հիվանդը դեռ ունի հույս եւ բժշկությունը կարող է ավելին անել նաև հավերեն որ մարտն ունի ազատության իրավունք որը հաստատված է հայաստանի հարաբերական համանդրությամբ եւ միջազգային կոնվենցիայով ըստ որոնց մարտը ոչ ոչ չի կարող զարգեր կյանքից եւ ապրելուց իսկ միմանել հավերեն որ եկեղեցում օrneքներ չկան եկեղեցին առաջնորդում է աստոպատվիրաներով եւ մենքեր հետեւում ենք դրան եւ կառուցում մեր ապագան Ես եմ անգամ նշեմ մեր տե թաթուլի խոսքերը որն որ ասում էր որ Աստված նույնիսկ այդ դեպքում եր մարտուն տալիս է ցաների վանդություն դա յուրօրինակ փորձություն է մարտու համար եւ ոչինչ այս կյանքում պատահական օրենք չի լինում այսինքն Աստված ամեն ինչ անում է որ պիտի մարտը յենթագի փորձությունները եւ այն մարտիկ ովքեր հրաշքով փրկվում են օրինակ 30 տարի մնալով կոմայի մեջ ապա դա աստծո ճնոր նա եւ դրա մասին նաեւ հոսել է ամերիկայում մեծ համբավ վայելող ազգության պորտուգալացի բժիշկ Անսի Լորենա Նաև հարկ ենք համառում հիշել ամերիկացի հրաապարական խոս Джорջ Մակդոնի խոսքերը, մեջբերում եմ։ Կյանքը տրված է Աստծո կողմից, և Աստված էլ պետք է վերցնի այն։ Կյանքում ոչ մի վարքյան իզուր չի անցնում։ Ամեն վարքյան ունի իր իմաստը։ Պետք է լավատես լինել եւ հավատալ։ Յուղական ճուր մարտ ունի ապրելու իրավունք, եւ ոչ ոք բացի Աստուծ չի կարող այն խլել։ Մարտու գոյությունը նույնիսկ անհույս վիճակում երջանկացում է շատերին։ Յուղական ճուր վարքյան դրված է հաստուկողմից դուք ասացիք որ նաև ձեր կարծողական յերեթում ասացիք որ էֆտանազյան սպանությունը գտասուրտությունից դրծված սակայն մենք գիտենք որ էֆտանազյան չի իրականացում երեխաների դեպքում այսինքն դուք կարծում եք որ երեխաներին պետք է ողնել այդպեսի անտաների ծավերի մեջ եւ դա կհամարվի մարդասիրություն Բացի այդ դուք մեզ խոսույթ տվեցի օինակ վերցնել եվրոպական երկրներից բայց հենց նույն Նիդերլանդներն են որոնք ընդունում են միասերականների միջև ամուսնություններ։ Մենք նման դեպքում ղերադասում են, ենք օինակ վերցնել Մոնղոլիայից ոչ թե Նիդերլանդներից։ Բացի այդ դուք նշեցիք, որ մահթունի արժանապատվություն հիվանդ լինել չի նշանակում լինել անարժան։ Այսինքն յուրաքանչյուր մահթը անկախ նրանից նա հիվանդ է թե առողջ, նա միևնույն է ունի արժանիքներ եւ դրանք իր մեջ ཐակնված են։ <Sý> վերջ հարգելիներս ժամանակը ձեր սպառված է եւ ասեմ, որ բանավեճի հատվածը արդեն ավարտվել է։ Ընթոմեն մի քանի վարքյան անց մեր դատավորները կներկայացնեն իհարկե իրենց դիտարկումները, բանավեճի հետ կապված, բայց նրանց նույնպես պատրաստվելու ժամանակի պետք։ Իսկ միչ դրանք պատրաստվում են, ես ունեմ մի քանի հարց մեր հանդիսատեսին։ Բاگինի հանդիսատես, այ ձեր կարծիքով, որ թիմի ելույթներ արավ են համոզիչ։ Իմ կարծիքով, այլ համուսի չեր կողմ դիրքորոշումը, քանի որ կողմ դիրքորոշման փաստերն առավել համուսի չէին եւ հարցերը դիպուկ։ Ի տարբերություն դեմ դիրքորոշմանը ճնայած որ դեմ դիրքորոշման հարցերն էին հետաքրքիր եւ կարծովական ու նույնպես, բայց նա կանթած կարճում էին մասիվ արթապետից, նրա խոսքերից եւ խորթի կարծով ես ցույցում եմ ասել, որ ոչ բարձրաստիճան այ այրերի եւ ոչ եկեղեցականների պետք չէ դասնել ճապանիշ։ Անձամբ իմ կարծիքով երկու թիմերն էլ շատ լավ բանավիճեցին, սակայն ես ավելի կողմեի կողմ թիմի։ Նրանք ավելի համոզիչ ելույթ ունեցան, սակայն Massisi թի թիմն էլ լավ ելույթ ունեցավ, եւ իմ կարծիքով ավելի ճիշտ կլինի, եթե հartifactId կողմ թիմը։ Շառնակվում է Ազատ Խաղաղացի Հերուստանախագիծը։ Ասեմ, որ եկել է մեր ծրագրի ամենահետաքրքիր, չնվախենալուկ, ասեմ ամենաթեշպա, որովհետև դատավորները ներկայացնելու են իհարկե իրենց կարծիքները այսօր Վանաճի մասին եւ վերջում նաեւ գնահատելու են բանավիճող կողմերի յուրաքանչյուրի ելույթը։ Արդյունքում մենք իմանանք թե կողմերից ո՞ր մեկն է այսօր հաղթում։ Սակայն մինչ այդ պահը լսենք դատավորներին եւ նրանց կարծիքները։ Ես ուզում ասեմ շնորհակալություն աշակերտներին, որովհետև շատ ծաներ թեմայի շուրջ կարողացան պատվով բանավիճել եւ ես ընդհանրեն ուզում եմ հույս հայտնել որ մեր երկրում գինալով ավելի հաճախ նմարատի բանավիճերի այսքան բանավեճերը էս կերպով կանցկացվեն երկու կողմերն են կարծում որ հավասարապես կամ գրեթե հավասարապես կարողացան հիմնավորել իրենց դիրքորոշումը Ես համաձայն եմ, որ կողմերը հավասար են, բայց որևէ վճռական քայլ անելուց առաջ պետք է հստակ պատկերացնես դրա հետևանքները, ինչպիսի կերառում եւ ինչպիսի բողանդակություն կարող է ունենալ հասարակական օրենսդրությունը, եւ այդ առումով ինստուում է բավարար պատկերացում կողմ թիմի ճուներ։ Այդ առումով դեմ թիմի գործը մի քիչ ավելի հեշտ են, նրան է, նրան որևէ փոփոխություն չեն առաջարկում եւ այդ առավելությունից օգտվեցին։ Ես կարծում եմ, որ կողմերը բավականին լավ նախապատրաստել են իրենց կարուցողական ելույթները, դրանք ագեցած էին փաստերով, փաստարկներով։ Այն ամենայնիվ կարծում եմ, կային որոշակի խնդիրներ փաստարկման, այսպես ասած, կշռի հետ կապված, հա։ Թուիլ փաստարկները մի քիչ ավելի շատ էին, քան ցանկալի կլիներ, հա։ Ինչ ասել է թուիլ փաստարկներ։ Օրինակ, եթե դուք բերում եք ինչ-որ մի հեղինակության տեսակետը, բայց չեք ասում, թե էթերինակությունը ինչով է հիմնավորում իր տեսակետը։ Դա դեռ փաստարկ չէ։ Նույնիսկ եթե այդ էթերինակությունը ձեզ արմար ընդադրենք եկեղեցինe կամ ինչ-որ շատ հանրաճանաչ բժիշկ եւ այլն, հա։ Այս առումով պետք է ուշադրի լինել եւ նաեւ պետք է օգտտվել դիմացինի կողմից թույլ տված սխալներից եւ օգտտվել դիմացինի թերություններից։ Կողմ Թիմի մոտ մի փոքր դա ավելի լավ ստացվեց։ Իսկ այժմ խնդրենք մեր դատավորներին ներկայացնել գնահատականները։ Նախ գնահատենք կողմ թիմի աշխատանքը։ 15 միավոր։ Շատ լավ շնորհակալություն։ Եվ հիմա տեսնենք, թե ինչ գնահատականների են արժանանում դեմ թիմի ներկայացուցիչները։ 15-ը ընդդեմ Փաստորեն 15, 15 միավորն ընդդեմ 15 միավորի։ հաստորեն այսօր բանավիճող կողմերը հավակեցին հավասար միավորներ ու կարծում եմ որ դա միանգամային նորմալ է որովհետեւ իրականում այս նախագծի քննքինը հախթող կամ ապարտվող որոշելը չէ նրանք երկուսն են հախթող են որովհետեւ ունեն դիտելիքներ եւ կարողանում են ճիշտ բանավիճել հախթողը նաեւ մեր հรัฐստಾದիտողը ով այս պատանիների օկնությամբ իհարկե իրազեկվում է գրագետ ճիշտ բանավիճման կանոններին սովորենք ճիշտ բանավիճել եւ մեր անգամ ամենափոքրիկ խայլով խթանեն քաղաքացիական հասարակության ստեղծմանը կհանդիպեն նոր բանավեճերով Ավորտաշարի ընթացքում հնչած մտքերը եւ կարծիքները կարող են շահամապատասխանել հավորտաշարի հո�անավորների տեսակետներին սույն հավորտաշարի նկարահանումը եւ հերարցակումը հնարավոր է դարձնել իրականացնել Counterpart International գազագերկության, քաղաքացիական ճայրի պաշտպանության աջակցության ծրագրի եւ Ամերիկայի միջազգայինների բնաճյության աջակցության շարի